որ հետևական աշխատանք է տալու, և ես մեկ այլ օրինակ կբերեմ, որը առաջին հայացքից ոչ մի կապ չունի Արցախի հետ, պատերազմի հետ, չէ, բայց իրենք լավ են հասկանում Ադրբեջանում, որ հայկական պետության կենսունակությունը պետք է ոչնչացվի, այսինքն Հայաստանը չպետք է հնարավորություն ունենա անգամ վերականգնվելու։ Եվ ինչ են անում ադրբեջանցին, երկու տարբեր թեմաներ, որ խոսում են հիմա միջազգային հարթակներում, դա Հայաստանի ատոմային էլեկտրակայանի փակումն է, ասում են անվտանգության խնդիրներ է առաջացնում, և դա Հայաստանի խոշոր հանքարդյունաբերական ձեռնարկությունների փակումն է, որը ասում են բնապահպանական էլի խնդիրներ են ստեղծում, խոսքը մասնավորապես Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի մասին, ինչ են ասում, ասում են այս Հայաստանը բնապահպանական լրջագույն խնդիրներ է ստեղծում, և ընդ որում այստեղ էլ հետաքրքիր է, որ Ադրբեջանի ավտորիտար վարքագիծը իրեն իօգուտ է աշխատում, որտեղ մենք գիտենք այդ երկրին ինչ բնապահպանական խնդիրներ է ստեղծում, բայց քանի որ Հայաստանում փոքր ավելի շատ ազատություններ կան, իրենք, օրինակ, այդ կոմբինատի հետ կապված, ատոմակայանի հետ կապված միջազգային հարթակներում աշխատում են Հայաստանից դուրս եկող տեղեկությունների վրա հենվելով, բնապահպան, չգիտեմ, ակտիվիստ, և սա ևս կարևոր գործոն է, որովհետև իրենք ինչու են անում, այնպես չի, Ադրբեջանը բնության համար խելագարվում է, Ալիևը, չգիտեմ, չէ, սա գործիք է քաղաքական։ Սա իրենք լավ են հասկանում, որ այս կենտրոններին խփելով ատոմային էլեկտրակայան և Հայաստան արտարժույթ բերող հիմնական ձեռնարկությանը խփելով, իրենք խփում են Հայաստանի տնտեսությանը, իսկ տնտեսությանը խփելով իրենք խփում են բանակին և ընդհանուր պետական անվտանգությանը։ Այստեղ էլ հա կարծեք թե իշխանությունները ոչինչ չեն անում առնվազն, որ դիմակայեն այս քարոշությանը, որովհետև մենք ուսումնասիրում ենք առանձին այս թեման, և վստահաբար կարող ենք ասել, որ միջազգային հանրության լեզվով են խոսում այս խնդիրների մասին։ Այստեղ ինչ պետք է անենք, ցավոք սրտի, ոչ միայն այս, և հետո երբ խոսում ենք այդ բնապահպանական, ուրեմն իրենց պահանջներից, չմոռանանք, որ Արցախի հայաթափումն էլ սկսվեց բնապահպանական կոչերով ու ակցիաներով, այսինքն այստեղ իրենք փորձում են և շատ ճիշտ են կարողանում փաթեթավորել միջազգային հանրությանը ընկալելի հարցերի ներքո իրենց քաղաքական պահանջները և իրենց ցանկությունները։ Այս շղթան շարունակվելու է, այսինքն միայն նույնիսկ ձեր նշած երկու հարցով չի սահմանափակվելու, հա, իրենք շարունակելու են նորանոր խնդիրներ առաջ բերեն, սոցի ոսկու անկա արդեն գոյություն չունի, չի աշխատում, դա լուրջ հարվածեր տնտեսության, այս շարքը իրենք ունեն, արդեն իսկ ունեն մշակատ, և եթե նույնիսկ սրանից էլ մի քայլ հետ գնանք, հա, ընդհանրապես ինչ քաղաքական գործիքներ են փորձում իրենք իրարել, նաև փախստականների հարցը, հա, այստեղ չմոռանանք, տեսեք, նույն այդ արևմտյան Ադրբեջան կոչվածը, որը ստայության Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքն է, իրենք նորից սկսեցին դեռ շատ վաղ, երբ Հայաստանի հանրությունը չէր հասկանում, հա, ինչի համար է այս ամեն ինչը, ինչի այնտեղ փախստականների միավորումը անվանափոխվեց և դարձավ արևմտյան ադրբեջանցիների այսպես կառույց, բայց սրանք հեռահար նպատակներ ունեցող քայլեր են, և բոլոր այս հարցերում իրենք առաջնորդվում են նման քայլերով, այսինքն վաղը, մյուսօր, երբ արդեն այս սուր հարցերը կլուծվեն, իրենք արդեն հավակնություններ և օրակարգ են դարձնելու հարցեր, որոնք օրինակ առնչվում են նույն ձեր նշած հանքարդյունաբերության խնդիրներին, ուրեմն բնապահպանական անվտանգության խնդիրներին, իրենք առաջ են բերելու փախստականների հարցը, չմոռանանք, հա, Ալիևը հստակ ասում էր, որ մենք զենքով ու տանկերով չենք գնալու Երևան, այսինքն իրենք Երևանի նկատմամբ էլ ունեն նկարտումներ, բայց բոլորովին այլ տարբերակով են փորձում Սյունիքի, Կապանի, այսինքն այն ամենը, ինչ այսօր արվում է Ադրբեջանի կողմից, դա հսկայական աշխատանք է, պետական ամենաբարձր հովանու ներքո իրականացվող հսկայական աշխատանք է, որը թե քարոշչական տեղեկատվական բլոկն է փակում, թե արտաքին դիվանագիտական, ուրեմն ճակատում զինում է պետությանը դիվանագետներին, թե հաջորդի վաղը եկող բանակցություններին է պատրաստվում, սա շատ կարևոր է, հա, մենք անընդհատ խոսում ենք, որ այսօր Հայաստանի իշխանությունները, նու, այսպես ասենք, հա, չեն առաջնորդվում են շահերով, որով պիտի առաջնորդվեն, բայց ենթադրենք, վաղը լինում են ազգային պետական շահերով առաջնորդվող իշխանություններ, ինչ օրակարգ է լինելու սեղանին, միջազգային գործընկերների հետ բանակցելու արդեն ինչ մեկնարկային կետի ենք մենք հասած լինելու, ամեն օր այս պարտության անիվի ընթացքին զուգահեռ այդ կետը փոխվում է, և Ադրբեջանը աշխատում է այն ուղղությամբ, որ այդ մեկնարկային կետը լինի իր շահերից առավելագույնս բխող, առավելագույնս ընկալելի ու ընդունելի նույն միջազգային հանրության համար, և որ ինքը կարողանա մինիմալ հետքայլով սկսել այդ վաղվա բանակցությունները ասվածն անգամ, այսինքն իրենց ուրեմն պլանավորումը քաղաքականության կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ հստակ ու այսպես տարբեր ուղություններով իրականացում է, դրա դեմ ոչինչ չի արվում Հայաստանի կողմից, ընդ որում պետք է նկատել, այնքան մանրակրկի
գիտեն աշխատում, օրինակ ադրբեջանցիները իրենց հայտարարությամբ հասնում են մասնակցություն միջուկային էներգետիկայի առաջին գագաթնա ժողովին, որտեղ ելույթ է ունենում Նիկոլ Փաշինյանը, եւ իրենց դիրքորոշումն են արտահայտում, այսինքն իրենք ապտոմական չունեն, միջուկային էներգետիկայով չեն զբաղվում, բայց Հայաստանի հարցով հասնում են Բրյուսել, խոսում են եւ իրենց դիրքորոշումն են արտահայտում, մյուս կողմից տեսեք, իրենք փորձում են նույն այդ բնապահպանական խնդիրներն օգտագործելով համագործակցության դաշտ ստեղծել Իրանի հետ, ասելով, որ Հայաստանը աղտոտում է այն գետը, որ գալիս է Իրան, այստեղ էլ իրանցիների հանգամանքը կարող են օգտագործել եւ օգտագործում են, փորձում են առնվազն Իրանի պարագայում մի փոքր այլը, որտեղ շատ լավ հասկանալի է, բայց այնուամենայնիվ իրենք հնարավոր բոլոր ճակատներով Հայաստանի դեմ աշխատում են։